Վրաստանը հրապարակել է երկրի տարածքով բեռնատարների տեղաշարժի կանոնակարգման վերաբերյալ ուղեցույց։ Պետական եկամուտների կոմիտեն հորդորում է Հայաստանից Վրաստան մուտք գործող բեռնատարների վարորդներին հետևել այդ կանոններին։ Այսպես, մաքսային անցակետում ընթացակարգերն ավարտելուց հետո բեռնատար ավտոմեքենան մինչև նշանակման վայր պետք է տեղափոխվի առանց կանգ առնելու։ Կանգ առնել կարելի է միայն հատուկ կազմակերպված տարածքներում, ստոփ-փոյնտներում, քաղաքացիական պատասխանատվության պարտադիր ապահովագրության պոլիս ձեռքբերելու կետերում և մաքսային անցակետում գտնվող ավտոմեքենաների կայանատեղերում։ Ստոփ-փոյնտներում վարորդն իրավունք ունի լրացնելու վարելիքի պաշարը, ձեռքբերելու ճանապարհից օգտվելու քարտ, անձնական օգտագործման իրեր կամ սննդամթերք։ Խնդիրների դեպքում, օրինակ առողջության վատացման կամ բեռնատարի անսարքության պարագայում, վարորդը պետք է զանգահարի 112 հեռախոսահամարով և սպասի մեքենայի սրահում, երբ պետք է բեռնատար ավտոմեքենան լքի Վրաստանի տարածքը։ Տարանցիկ տեղաշարժման դեպքում երկիր մուտք գործելուց հետո 24 ժամվա ընթացքում, բացառությամբ Կազմբեկի սահմանային անցակետից կամ Կազմբեկի ուղությամբ տեղաշարժվելուց, այլ դեպքերում ներառյալ Կազմբեկի ուղությունը երկիր մուտք գործելուց հետո 48 ժամվա ընթացքում։ Ժամկետների մեջ ներառված չէ մաքսային ձևակերպումների համար անհրաժեշտ և ավտոկայանը տեղում կանգնելու ժամանակը։ Կանոնները խախտելու դեպքում վարորդը կտուգանվի 3000 լարիով, եթե իհարկե պայմանները չկատարելու պատճառն արտաքին գործոնները կամ եղանակը չեն։ Տեղաշարժման ժամկետները խախտելու դեպքում տրանսպորտային միջոցը պետք է անհապաղ լքի Վրաստանի տարածքը։ Հակառակ դեպքում վարորդը 14 օր կմնա կարանտինում, իսկ տրանսպորտային միջոցը կտեղափոխվի տուգանային հրապարակ։ Ուշադրություն, վարորդները պարտավոր են օգտագործել անձնական պաշտպանիչ միջոցներ, բժշկական դիմակ, ձեռնոց, իսկ վճարումները նախընտրելի է կատարել անկանխիկ և օգտվել առցանց գնումներից։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։